Yeah, bro, you know what? I was in the seventh level. At the end, I got sniped. Yeah, man. Did she call you? She's amazing, man. Yeah, I know. Oh, dude. تلفن قطاریتت گلتونه. Call you back, man. گوی گلوک میتست تابیلی ها گوی زن اسلسوم ها گاری زن اسلسوم اسی تونت گوما. Okay, calm down, mom. Calm down, ها calm down, ها زهر ما رو calm down و درد بیدرمون. Right. آرابوتیز گیشه ایست زرامای تانجمم ها پاران ماتسون برسیدیم ماتسون اینگی گیتیم ووتوبت ماکرس ها ոտոպետ մակրես, մե դարգ ընդեմ գրխիտ, որ լուջ ես որի չմորանաս կես ապատի երեխա։ Լա մամ, օքե։ Ես ջուր, ես էլ թեյ։ լուջ եմ ասում արբի, հիմա լրիվ տուն կմակրես, I don't care, լրիվ տունը պետք է պայլի, իմ ասար, որ սեզ գալատներ չանես։ լրիվ տունը, նո, մա մեջ մածոներ, պապ, my God, Հա դժվարը մամա ջան չէ, այո, աչից ծախ, ծախից աչ, շարունակի, այո, որ երբեք ոտով մածոնը չմաքրենք, շարունակի, պահպա, բրավո իմ արբին, հուհու, life is great, հա? One drop of yogurt, man, մեկ կոթիլ մածոնը. 25 տարյա ես կեզ մեծացրել եմ, որ վերջը մածոնը ոտով ըտ մաքրես, հա? Մե դաս կտամ կեզ երբեք չը մորանաս, մերն եմ կյանքիտ, շարունակի, գնա, this is your freeway, let's go baby, այո! Homie, it was one drop of yogurt, one drop, բտո մեն բահարեմ, բիտո շուր եզարեմ, հա ջուրտուր մամա ճան, ջուրտուր, լիրիվ պետք է ջուրտաս, وقتی هستی خوبم وقتی نیستی بی تو یه قابه شکسته رو دیوارم هشتا چه ایشکان هشتا تون ماکرله چه هیما این کمی چاقیق دارین جورتور ما Let's go Let's go مکاتیل مازونر ما مکاتیل ها ماما جان و چیش مدل مکنان آرک پوشی ها نسته برین مدل لبا شو تاره Yeah, mom, yeah. Չի համարենք ես գործանում, որ մածոն ինգնումա գետին գուլպավ չմակրենք, այո, մեկի չնդյա պոշիմնած, ընդել պայի, այո. Okay. Happy? Այո. Դավա? Արբի ճան, մամա ճան, հույսով հիմա կեզ դաս է լավ. Mom, you're exaggerating. Մի ուս անգամ հետ ես դասը մորացեր ես, Չուստիկյանը գգա սորաղը ջիգերը դուտեմ։ Was one drop of yogurt. Իստանով կշարպեմ էր եսիտ։ Հիմա գնում, գնա ներս, գնա ներս։